Kristallayn, Համովջուր, պատմական աղբյուրից։ Նա բայց մեր որ ասում ազատություն մեր գյուղ վրա չի ազդում էդի։ Մենք հեսա մեր սահմանների ումա։ Ականատես եթե այս վիդեոն նկարում է թուրքը սարդվե բաժար մեր անասունները չեն հետում են դարածերին։ Չունենք էլ Փաշինյան ինչ արա։ Պետակրտվաբես գյուղ մարդ կար, չկար, այդքան պատերազմ, այդքան կռիվ եղավ։ Ո՞վ եկավ, մի հատ իմացան այստեղ ինչ եղավ։ Ոչ մեկ հատ Ապրես, էլի Ադամ Մխիթարյան կազմակերպեց հերթապահություն կանոն գյուղը։ Էլի Ադամ Մխիթարյան կազմակերպեց, ոչ մեկ։ Զենքը ձերը սահմանին արկա։ Իրա քրիստ նոմա զենքն ա վերցնում։ Ոչ չենք մարդ ասում է չգիտի որտեղից ո՞նց ապրում։ Քրիստո, ես չեմ իմանում։ Դաշնակցական է, թե դպրոցը։ Էդի մենակ մարդ պետք է կարողա այդ հարցին պատասխան տա։ Այդքան պնգիտենք մենք, չգիտենք առավելս։ Երկրում ունենք գործում է բացի մեր գյուղից։ Դանցելա։ Ծնողներն են, ծնողներն են։ Փոխանցենք թող իշխանությունը իմանա։ Մենք էլ ենք հայ, չէ՞, մենք էլ ենք սահման պահում, թող կանայի մեր սարերի վիճակը։ Բայց թե այսօր էս վիճակն է։ Երբ է տեղի ունեցելա, որ ասացիք այրել են արդեն։ Արդեն են էս մինչև սեպտեմբերի 13-ին, որ էս պատերազմը սկսվա։ Այդ պահ, 10-ից առաջ թե հետո։ Պատերազմից առաջ էլ վառեցին, հետո էլ վառեցին։ Լրի վառեցին, որ մեր անասուններ չէ, դա ի՞նչ է նշանակում։ Խնդիր չկա։ Բայց որ ասում այդ մարդը, թե մի անգամ չի գալիս մեր գյուղ, մի հատ նա մեր գյուղի վիճակ ո՞նց է։ Մենք չունենք ոչ մի բան։ Ուղղակի ասենք, այնա Երևանում է մեր, ասենք, շենքն, որ իսկ մեր գյուղապետարանն է կոչվում։ Տեսեք ինչ վիճակ է, խնդրում եմ, եթե նկարում եք, նկարեք, թող մեր Փաշինյան տենը այդ մեր շենքն ինչ վիճակի մեջ է։ Ոնց որ փախստական տրակած, ասենք, Թուրքի թալան եղել էս ենք մեր գյուղը։ Ապրում ենք, էլ ասենք 50 տուն ենք մնացա, այդ 50 տուն էլ թողենք այդանք, ի՞նչ անենք, Թուրքին կանեստի մեր գյուղը։ Մենք պահում ենք այս գյուղը, սահման ենք պահում։ Ու դրան են, իրանք դրան են աշխատում, որ մենք այս գյուղից այդանք, դրան են ցկտում, որ տան Թուրքին Երևանցի եթեր է տվում։ Այդտեղ չի տվում, այդտեղ էլ կա։ Ովքեր են ցկտում։ Դե վերեն իշխանություն։ Բայց որ ասենք ոչ մի բան չի անում, ասենք մեր ամբողջ դաշտը այրել են թուրքերեն։ Բայց չի ասա, ինչի է կայրել, մարդիկ ո՞նց ապրեն։ Իրանց անասունները ուր է տան արծա։ Արոտավար չունենք, վառել են։ Ձեր ցավտանում, ըստ անասունի հարցը չէ։ Չէ, բաբշե, դե որը իրանք չեն մասնակցում, ուրեմն նշանակում է մեր իշխանություն չի փորձում։ Երեխեքի ապագային, որը երեխեքը կարենա սովորել։ Հա, ասենք այս ինչ վիճակ է, լավ է այսինքն։ Այս վիճակը լավ է, որ ասենք մի երեխեք չեն գալիս դպրոց, դասադուլ են անում։ Ասենք ծնողներն են անում, երեխեք չեն անում։ Մի կլոր տարի արդեն ծյո։ Սիրուն չէ, չգիտեմ իշխանություն։